Հայոց ցեղասպանության հարցը բարձրացնել ու փորձերը Թուրքիայում գրեթե միշտ ձախողվել են։ Մինչդեռ Հրանտ Դինքը հույս ուներ, որ Թուրքիան կփոխվի, հնարավոր կլինի երկխոսել, բայց նա դարձավ այն զոհը, որն ավելացավ 1.5 միլիոն սպանվածներին։ Եթե գուզվի, որ հայկական հարցը հարցը լալով թատրի մեջ տեղն բերնա, գուբերնա այն ադեմ, երբ Թուրքիո մեջի հայերնալ իրենց բաբերը 24 ապրիլին կհիշադակեն, և ինչու չէ անոնց կաչակցին, անոնց ցավը կպայմանակցին նաև թուրքերը։ Ասիկա ամուկ ստեղծեց, մեր տերտավա պեցավ, բայց վերջը ես կացի, թադարան, ամբար դարձակեցի։ Ասիմ լավ, մենք գիտենք, որ Թուրքիշն վադակ չունիս, ասանք պաներ գաբրինք, բայց վարժված ենք։ Ցեղասպանության հարցում Թուրքիայի պաշտոնական դիրքորոշումից այլ կերպ մտածողներին դժվար է ապրել այս երկրում։ Օրհան Փամուկը հիմա Միացյալ Նահանգներում է։ Մեկն է փոքրաթիվ թուրքերից, որ կիրառել է ցեղասպանություն բառը։ 2005 թվականին շվեցարական թերթերից մեկին տված հարցազրույցում Փամուկն ասել էր, որ Օսմանյան կայսրությունում 1 միլիոն հայ է սպանվել։ Ինչից հետո Թուրքիայում նրան քրեական մեղադրանք ներկայացվեց թուրքական ինքնությունը վիրավորելու համար։ Ինչ է փոխվել Անկարայի կոկորդին մնացած հարցում։ Ոչ թե առաջընթաց ունենք, այլ ետընթաց ունենք, որովհետև սրանից մի քանի տարի առաջ Թուրքիայում հանդես էր գալիս մի շրջանակ, շատ փոքր իհարկե, շատ փոքր, բայց մտավորականության, ուսանողության մի շրջանակ, որը այսպես թե այնպես ճանաչում էր հայոց ցեղասպանությունը և համարում էր դա հանցագործություն։ Բայց հիմա այդ շրջանակը ըստ էության գոյություն չունի Թուրքիայում։ Մտավորականների մի մասը հալածանքների է ենթարկվել, բանդարկվել։ Մյուսները լքել են Թուրքիան կամ ուղակի դադարել են խոսել, վախենում են։ Սակայն հարցը փակված չեն կարող համարել այնքան ժամանակ, որքան հայ ժողովուրդը, հայոց պետականությունը, Սփյուռքը գոյություն ունեն։ Չպետք է մոռանալ, որ Հայաստանի անկախության հռչակագրում, որը ընդունվել է 1990 թվականին և որը մաս է կազմում ըստ էության մեր սահմանադրության, այնտեղ հատուկ կետ կա, որ Հայաստանի սահմանադրությունը, որ Հայաստանի Հանրապետությունը հետապնդում է հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման քաղաքականությունը, ընդ որում այնտեղ գիտեք ինչպես է տեղակետված հայոց ցեղասպանության, որը տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանում և Թուրքիայի այլ հայաբնակ վայրերում։ Հայոց ցեղասպանությունը շուրջ 30 երկիր է ճանաչել, բայց քչերն են իրենց փաստաթղթերում նշել Արևմտյան Հայաստան եզրույթը։ Ինչու է Թուրքիան գնում ժխտման ճանապարով, ինչու է ամեն գնով խուսափում պատմական առերեսումից։ Ճանաչելով հայոց ցեղասպանությունը, իրենք թուրք ժողովրդին, թուրքական պետականությունը հավասարեցնում են Գերմանիայի հետ, նացիստական Գերմանիայի հետ, և դա նրանք վախենում են, որ կլինի իրենց թուրք ժողովրդի, թուրք պետականության վրա այնպիսի մի դրոշ ճակատին, որը հնարավոր չի լինի դա մաքրել։ Այս ֆոնին ակտիվանում են հայ-թուրքական հարաբերությունները, ասում են առանց նախապայմանների։ Սաֆրասյանն այս հարցում թերահավատ է։ Հայաստանը ավելի շատ է շահագրգռված Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել, քան թե Թուրքիան։ Հայաստանը վտանգ չի ներկայացնում Թուրքիայի համար, փոքր շուկայի հետաքրքրություն տնտեսական առումով չի ներկայացնում և այլն։ Դրա համար ընկալումը հետևյալն է, որ պետք է Հայաստանը գին վճարի, եթե ուզում է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել, Թուրքիան դա պետք չի։ Հիմա այդ գինը դա այն նախապայմաններն են, այն պահանջներն են, որ Թուրքիան դրել է Հայաստանի առջև 3-11-ի արդեն, հիմա էլ դրան ավելացել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի խնդիրը։ Ցեղասպանության ճանաչումը նաև լուրջ իրավական հետևանքներ է ունենալու Թուրքիայի համար, բարձրանալու է հատուցման հարցը։ Պետք է իրադրությունը վերադարձվի այն պայմաններին, որը եղել է մինչև ցեղասպանություն, այսինքն ցեղասպանության զոհերի հարազատները պետք է իրավունք ստանան գալու և բնակվելու Թուրքիայի, ժամանակակից Թուրքիայի այն տարածքներում, որը կազմում է Արևմտյան Հայաստան կամ այլ վայրերը հայաշատ Թուրքիայի։ Սա կլինի ամենաբարձրագույն, ամենաբացարձակ ձևը հատուցման։
Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը Սաֆրաստյանը սակայն հավանական չի համարում։ Եթե անգամ նոր նախագահ ընտրվի, ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Քլեջդարոգլուն միևնույնն է, առաջընթաց չի գրանցվի։ Նա քեմալական կուսակցության անդամ է։ Հայկական հարց նորակարգ բերելու բոլոր ջանքերն ավելի փխրուն են դառնում, հատկապես որ պաշտոնական Երևանն Անկարայի հետ խոսում է պարտվածի գիրքերից։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։